Հաղորդման հովանավորն է Նակոիլ ընկերությունն իջ Մոթուլ ապրանքանիշով։ Հաղորդման հովանավորն է AD Motors ընկերությունն իր գերմանական բարձրորակ ավտոպահեստամասերով։ AD Motors ընկերություն, հանդիսանալով Հայաստանում բարձրորակ ավտոպահեստամասերի պաշտոնական ներկայացուցիչ, առաջարկում է Սաքս, Լենֆորդեր, ZF Parts, ATE, Հելլապագիտ, Բերբուրգ և այլ հայտնի բրենդները։ Առաջարկում ենք ինչպես տեղ սպասարկման կենտրոններին, այնպես էլ անհատներին։ Ավտոպահեստամասեր գերմանական բոլոր ավտոմեքենաների համար։ Գործում է մեծածախ և մանրածախ վաճառք։ AD Motors. Բարև հարգելի հեռուստադիտողներ, ավտոդրայվը ողջունում է ձեզ։ Ինչպես հասցրել եք նկատել, մեր հաղորդաշարը աշխատում է բաց չթողնել տարածաշրջանի երկրներում անցկացվող և ոչ մի ավտոիրադարձություն։ Այսօր ցանկանում եմ ձեր ուշադրությանը ներկայացնել մեր հյուսիսային հարևան Վրաստանում անցկացված 2014 թվականի Drag Racing-ի առաջնության առաջին մրցությունը, որը կազմակերպել է Վրաստանի BMW սիրողների ավտոակումբը։ Կարծում եմ մեր նախորդ հաղորդումներից կհիշեք, որ այս մրցությունն ավանդաբար անցկացվում Ռուստավի քաղաքի մոտակայքում գտնվող մրցուղում։ Այս անգամ Հայաստանը ներկայացնում է 3 անձնակազմ։ Մրցության նախորդին մեր մրցաշավորդները հավաքվեցին, իրենց մեքենաներին փակցրեցին հովանավորների լոգոտիպերը և ճանապարհ ընկան։ Իդեպ նշեմ, որ մեր մրցաշավորդների մասնակցությունն այս մրցաշարին հնարավոր դարձավ Խադո ընկերության Հայաստանյան ներկայացուցչության և Սիլ Մազա ընկերության շնորհիվ, որոնք տրամադրել էին անհրաժեշտ շարժիչային յուղն ու վառելիքը։ Երևանից մինչև Ռուստավի ընկած ճանապարհը մոտ 300 կիլոմետր։ Մեր հայրենակիցները հաղթահարեցին առանց խոչընդոտների։ Ահա և Ռուստավի ավտոմրցուղին, որը կառուցվել է դեռ խորհրդային տարիներին և վերակառուցվելուց հետո 2012 թվականին նորից գործարկվել։ Այժմ այս մրցուղին համապատասխանում է միջազգային ավտոֆեդերացիայի սահմանած երկրորդ կարգի չափանիշներին և կարող է ընդունել տարբեր մրցաշարեր։ Բացի այդ, կարող է տեղավորել մոտ 7000 հանդիսական։ Մրցուղու ընդհանուր երկարությունը կազմում է 4140 մետր, որից Drag Racing-ի համար առանձնացված է 830 մետր ուղղաձիգ հատված։ Հենց այստեղ էլ կանցկացվի Վրաստանի Drag Racing-ի 2014 առաջնության առաջին փուլը։ Ավտոմեքենաների դասակարգումը կատարվում է հետևյալ կերպ։ A և B դասերում ընդգրկվում են առաջնակարշակ կամ հետնակարշակ համակարգով ավտոմեքենաներ, որոնք զինված են համապատասխանաբար 0-ից 3.5 լիտր և 3.5-ից 4.4 լիտր շարժիչով։ C բացարձակ դասում ընդգրկվում են առաջնակարշակ կամ հետնակարշակ ավտոմեքենաներ առանց հզորության սահմանափակման։ D բացարձակ դասում հանդես են գալիս լիակարշակ մեքենաները առանց հզորության սահմանափակման։ Եվ վերջապես Monster դասը, որտեղ մասնակցում են քարշակման ցանկացած համակարգով և ցանկացած հզորության ավտոմեքենաներ։ Մեր մարզիկներից Բաղարշակ Սարգսյանը և Արա Վարդգեսյանը մրցելու են A, իսկ Տարոն Սարգսյանը D բացարձակ դասում։ Մեր տղաներից յուրականչուրն իր բոլիդը մանրակրկիտ պատրաստում է սպասվող թեժ մրցությանը։ Արա Վարդգեսյանը, ում BMW-ն արդեն հեռվից ճանաչելի է Պագիտի լոգոտիպի շնորհիվ, հանդես կգա A19 մեկնարկային համարի ներքո։ Վաղարշակ Սարգսյանի մեկնարկային համարն է A18։ Վաղարշակի BMW-ն նույնպես հնարավոր չէ շփոթել, նրա դռներին հպարտորեն գրված է Landforder։ Հայ մարզասերի համար այս երկու ապրանքանիշերն արդեն անմիջականորեն ասոցացվում են մրցաշավորդների անվան հետ։
Վերջապես, դե բացարձակ դասում հանդես եկող միակ հայ ներկայացուցիչ Տարոն Սարգսյանի BMW-ն ստացել է դե 9 մեկնարկային համարը։ Կարծես ամեն ինչ պատրաստ է մրցությունը սկսելու համար, սակայն մինչ այդ բոլոր մասնակիցները անցնում են շարասյունով ողջունելու հանդիսատեսին և հյուրերին։ Բացումը կատարվում է ցուցադրական մի քանի վարժություններով։ Վերջապես մեկնարկային գծին է մոտենում առաջին մասնակիցը։ Բայց սա դեռ բուն մրցությունը չէ։ Մինչ հիմնական մրցությունը սկսելը, ըստ կանոնակարգի, մասնակիցները պետք է անցնեն որակավորման փուլը։ Ադասի համար որակավորումն անցած է համարվում, եթե մրցարշավորդը երկու մրցելույթներում կարողանում է 402 մետրը հաղթահարել առավելագույնը 14.5 վայրկյանում։ Այս դասում գրանցվել են 17 մասնակից։ Տեսնենք, թե ինչպես են նրանք անցնում որակավորման փուլը։ Որակավորման փուլն ավարտված է։ Opel Corsan ընդդեմ Universal E30 թափքով BMW-ի։ Այս BMW-ով գրանցվել է 3 մասնակից։ Opel-ի ղեկին է Ջոնի Յանվարաշվիլին, ով մեծ շանսեր ունի հաղթելու։ Մեկնարկ։ Եթե հավասար մեկնարկից հետո Ջոնին առաջ են գնում, հակառակորդին շանս չթողնելով։ Այդպես էլ պետք է լիներ, որովհետև կարծում եմ դուք էլ նկատեցիք, որ Opel-ի թափքը չափազանց թեթևացված է։ Մեկնարկի մոտ հաջորդ զույգն է։ E36 թափքով այս BMW-ով մրցելու համար գրանցվել են 2 մասնակից, ինչը շատ տարօրինակ է։ BMW-ն մրցում է Mitsubishi Colt Magnishi ավտոմեքենայի դեմ, որի ղեկին է հայազգի Գագիկ Սարգսյանը։ Մեկնարկը տրված է։ Եվ կանոնակարգով թույլատրվում է մեկ մեքենայով 2 մարզիկի մասնակցությունը, բայց մարզական տեսանկյունից կարող է խնդիրներ առաջ բերել, եթե մրցաշավորդները հավակնեն մրցանակային տեղի։ Այս զույգից հաղթող է ճանաչվում BMW-ի վարորդը։ Մեկնարկում է Զուրա Մունջիշվիլին Opel Corsa-յով։ Նրա մրցակիցն է Լևան Միկաձեն BMW E36-ով։ A5 մեկնարկային համարը կրող Opel-ը պատրաստ է լուրջ դիմադրություն ցույց տալ BMW-ին։ Մեկնարկից հետո Լևանը առաջ է փոխվում, բայց Զուրան կարողանում է հասնել և առաջ անցնել։ Հենց նա է այս մրցելույթի հաղթողը։ Մեկնարկի է պատրաստվում Արա Վարդգեզյանը։ Կարծում եմ, կարիք չկա նրան ներկայացնելու։ Արայի BMW-ն նույնիսկ հեռվից է ճանաչելի։ Նրա դեմ պայքարում է A14 համարը կրող BMW-ն։ Հրաշալի մեկնարկ։ Դե քեզ տեսնենք։ Տեսեք, թե ինչ մեծ տարբերությամբ է մեր հայրենակիցը հաղթում իր մրցակցին։ Մրցանակային տեղի բավական լուրջ հայտ։ Հաջորդը մեկնարկում է հայաստանցի մյուս մասնակիցը։ Բոլորի ցած ծանոթ Վաղարշակ Սարգսյանը, նրա BMW-ն, որ կրում է A18 մեկնարկային համարը, նույնպես ճանաչելի է։ Նրա մրցակիցը BMW M3-ն է, կարելի է ասել ուժերը հավասար են։ Նա էլ Արա Վարդգեսյանի նման բավական մեծ առավելությամբ հաղթում է մրցակցին։ Ուրա, ուրա, ուրա! Մեկնարկում է մեզ արդեն ծանոթ Զուրա Մունջիշվիլի և Լևան Միկաձե զույգը։ Opel Corsa թե BMW։ Մեկնարկ։ Այս անգամ ևս հաջողությունը ժպտում է Զուրա Մունջիշվիլի։ Նորից մեկնարկում է Արա Վարդգեսյանը։ Նախորդ մրցելույթի ժամանակ նա ոչ մի շանս չէր թողել հակառակորդին։ Մեկնարկ։ Այս անգամ էլ Արա Վարդգեսյանը հաղթում է։ Կեցես Արա։
Տեսնենք, թե Վաղարշակն ինչպես կդրսևորի իրեն իր երկրորդ փորձի ժամանակ. Մեկնարկ. Հրաշալի մեկնարկ է կատարում Վաղարշակ Սարգսյանը, ինչն էլ հնարավորություն է տալիս նրան կրկին հաղթանակ տոնել մրցակցի նկատմամբ. Մեկնարկային գծի մոտ են Universal E30 BMW-ն, որն արդեն փորձել է իր ուժերը, և մեկ այլ Opel Corsa, A11 մեկնարկային համարով. Տրվում է մեկնարկը, երևում է այսօր BMW-ի օրը չէ. Այս անգամ էլ նրան չի հաջողվում օգտվել իրեն ընձեռված հնարավորությունից. Հաղթում է Opel-ի վարորդ Միշա Գյորգաձեն. Մեկնարկում են տարբեր սերնդի երկու Honda Civic, նրանցից մեկը A10 համարը, վարում է Ալեքսանդր Լիպարտելյանին, իսկ մյուսը A13 համարը, Գիգա Բիդինաշվիլին. Մեկնարկից հետո Գիգա Բիդինաշվիլին առաջ է սլանում, նա առաջինն է հատում վերջնագիծը և հաղթում. Կրկին մեկնարկում է Universal BMW-ն, այս անգամ A9 համարը կրող BMW-ի հետ. Եթե հիշում եք, Universal BMW-ով մրցելու համար գրանցվել է 3 մասնակից. Երրորդ մասնակիցն էլ նախորդ երկուսի նման չի կարողանում օգտագործել հաղթելու իր հնարավորությունը. Երկու ճապոնական Honda-ները դեռ վերջնականապես չեն պարզել իրենց հարաբերությունները. Այժմ նրանց հերթն է. Այս զույգից անվիճելի առաջատարը Գիգա Բիդինաշվիլին է. Մեկնարկի են պատրաստվում Universal E30 BMW-ն և Opel Corsa-ն, սա այս զույգի երկրորդ մրցելույթն է։ Կարծում եմ BMW-ն ոչ մի շանս չունի, Opel-ի առավելությունը նրա թեթև քաշն է, ինչն էլ հնարավորություն է տալիս առաջին ահատել վերջնագիծը։ Պատրաստվում են մրցուղի դուրս գալ երկու Opel, երկուսն էլ Corsa. Ջոնի Յանվարաշվիլին ընդդեմ Զուրա Մունջիշվիլիի. Այս մրցավեճում կարծում եմ կհաղթի այն ավտոմեքենան, որի քաշն ավելի թեթև է։ Հաղթում է Ջոնի Յանվարաշվիլին։ Մեկնարկում է հաջորդ փուլ անցած Վաղարշակ Սարգսյանը։ Նրա BMW-ի դեմ դուրս է եկել մեկ ուրիշ BMW, որը մեզ նախորդ մրցելույթներից արդեն ծանոթ է։ Հիանալի մեկնարկ է կատարում Վաղարշակը։ Նա նետվում է առաջ։ Դե քեզ տեսնենք։ Ոչ, Վաղարշակին չի հաջողվում մինչև վերջ պահել առաջատարի իր դիրքը։ Մեկնարկի մոտ են երկու BMW, Universal E30-ը և A9 համարը կրող BMW-ն, սա նրանց երկրորդ մեկնարկն է։ Չեմ կարծում, թե Universal-ը կարողանա լուրջ դիմադրություն ցույց տալ, այդպես էլ կա, նա տանուլ է տալիս մրցապայքարը։ Կրկին մեկնարկի մոտ են A5 և A7 համարով հանդես եկող Opel-ները, տրվում է մեկնարկը։ Այս զույգից հաղթող է դուրս գալիս Ջոնի Յանվարաշվիլի։ Մրցասպարեզը տրվում է հայ մարզիկին, Վաղարշակ Սարգսյանին։ Նրա դեմ կրկին A12 համարը կրող BMW-ն է։ Հուսանք, որ այս անգամ Վաղարշակին կհաջողվի հետ բերել կորցրածը։ Սակայն ոչ, այս անգամ էլ է Վաղարշակը անհաջողության մատնվում։ Շատ ափսոս։ Այս դասում մեր միակ հույսն այժմ Արա Վարդգեսյանն է, ով արժանիորեն պայքարում է մրցանակային տեղի համար։ Պայքարի դուրս եկած հաջորդ զույգը A13 մեկնարկային համարով Honda Civic-ն է և BMW-ն A9 համարով։ BMW-ն առաջ է սլան, իրեն հասնելու ոչ մի հնարավորություն չտալով հակառակորդին, մեծ առավելությամբ նա հատում է վերջնագիծը։ Եվ այսպես կիսաեզրափակիչ փուլ են դուրս գալիս Արա Վարդգեսյանը Հայաստան, Շալվա Շարիկաձեն, Գյորգի Միկաձեն և Ջոնի Յանվարաշվիլին, Վրաստան։ Արայի դեմ պետք է հանդես գա Ջոնի Յանվարաշվիլին, նա մոտենում է մեկնարկային գծին։ Այս իրավիճակում Արա Վարդգեսյանն արդեն ապահովել է նվազագույնը երրորդ հորիզոնականը։ Բայց ի՞նչ է ստացվում, Արային հեռացնում են մրցուղից։ Հենց այս դեպքի մասին էի խոսում հաղորդման սկզբում, երբ ասում էի, որ նույն մեքենայով երկու մասնակից գրանցելը կարող է խնդրի առաջ կանգնեցնել։ Կազմակերպիչները որոշում են փոխել զույգերին։ Միևնույն BMW-ն տարբեր վարորդներով պետք է մրցի, մի դեպքում Արա Վարդգեսյանի դեմ, մյուս դեպքում Ջոնի Յանվարաշվիլու։ Մեր հիշողություններում դեռ թարմ է այն դեպքը, երբ Վրաստանում կայացած նախորդ մրցություններից մեկի ժամանակ առանց մեր մարզիկների մասնակցության վիճակահանություն էր անցկացվել։ Եվ չգիտես թե ինչպես, բայց մեր մարզիկներից ոմանք մրցում էին միմյանց դեմ։ Հիմա էլ սա, ես էլ դեռ հույս ունեի։
ինչևէ։ Մեկնակետի մոտ են Opel Corsa-ն, վարորդ Ջոնի Յանվարաշվիլի և BMW-ն A9 համարով։ Մեկնարկ։ Մրցակիցները գրեթե միաժամանակ պոկվում են տեղից և նետվում առաջ։ Մրցուղու միջնամասում Opel-ի թեթև քաշը իր դերը կատարում է և Ջոնին հաղթում է այս մրցավեճում։ Վարորդների փոխվելուց հետո BMW-ն մոտենում է մեկնարկին, որտեղ նրան է սպասում Արա Վարդգեզյանը։ Դե Արա ջան, քեզ տեսնեմ։ Արան հիանալի մեկնարկ է կատարում։ Դե Ափսոս։ Մրցուղու վերջնամասում Արայի հակառակորդին հաջողվում է առաջ անցնել և հաղթել։ Կրկին մեկնարկում են նույն զույգը։ Արա Վարդգեսյանը կրկին առաջ է սլանում, բայց նրա հակառակորդի ավտոմեքենայի թեթև քաշն իր գործն անում է և Արային չի հաջողվում մինչև վերջ պահպանել առաջատարի իր դերը։ Առաջին տեղի համար պայքարում միմյանց դեմ երկրորդ անգամ են դուրս գալիս Opel Corsa-ն և E36 BMW-ն։ Մեկնարկ։ Այս անգամ հաջողությունը ժպտում է BMW-ի վարորդին։ Հաշիվը հավասար է։ Արա Վարդգեսյանը հնարավորություն է ստանում կրկին փորձել իր ուժերը, արդեն ծանոթ BMW-ի հետ։ Կրկին մեկնարկ, կրկին տեղապտույտ։ Մրցուղու սկզբնամասում Արային միշտ հաջողվում է առաջ անցնել, սակայն հակառակորդը այնուամենայնիվ կարողանում է հասնել և առաջ անցնել նրանից։ Այս BMW-ն մոտավորապես 350-ից 400 կիլոգրամով ավելի թեթև է, քան Արա Վարդգեսյանի նժույգը։ Նորից մրցուղի է դուրս եկել Ջոնի Յանվարաշվիլի, նրա Opel-ի մրցակիցն է նույն A9 համարի BMW-ն։ Այս անգամ ևս Opel-ի վարորդին հաջողվում է հաղթանակ տոնել և նա անվիճելի առաջատար է։ Վերջապես ADAS-ի վերջին մրցելույթը, Opel Corsa-ն դեմ BMW-ի։ Վերջին մրցելույթի ժամանակ դարձյալ հաջողությունը Opel Corsa-ի կողմը և նրա վարորդը Ջոնի Յանվարաշվիլին է, առաջին տեղում։ Իսկ երկրորդ և երրորդ տեղերի հարցը բաց են, քանի որ նույն մեքենայով երկու մարզիկ չեն կարող մրցել միմյանց դեմ։ Այսպիսով անցնենք դե բացարձակ դասի մրցելույթներին, որտեղ հանդես է գալիս Հայաստանի միակ ներկայացուցիչը՝ Տարոն Սարգսյանը։ Այս դասում ընդգրկված են լիակարշակ համակարգով օժտված ավտոմեքենաները առանց շարժիչի հզորության սահմանափակման։ Դե դասում գրանցվել է 6 մասնակից։ Մրցման կանոնները նույնն են, ինչ ADAS-ի համար։ Մրցարշավորդները պետք է անցնեն որակավորման փուլը, որի համար այս դասում սահմանված է առավելագույն շեմ։ Ահա մեկնարկում է Տարոն Սարգսյանը իր E92 BMW-ով, նրա մեկնարկային համարն է D9-ը։ Գրեթե առանց տեղապտույտի նա պոկվում է տեղից և նետվում դեպի վերջնակետ։ 11.904 վայրկյան և Տարոնը չի կարողանում հաղթահարել սահմանված ժամանակային շեմը։ Տարոնի երկրորդ փորձը ցավոք նույնպես անհաջողության է մատնվում։ Այս անգամ նրա ժամանակն է 12.109 վայրկյան։ Շատ ափսոս, բայց մեր մարզիկն ավարտում է իր մրցելույթները դեռ որակավորման ստուգման փուլում։ Ափսոս, որ Տարոն Սարգսյանը չի մասնակցելու այս մրցարշավին։ Իսկ մենք շարունակում ենք D-դասի մրցելույթների լուսաբանումը։ Մեկնակետին մոտենում է առաջին զույգը, D4 համարով հանդես է գալիս Գյորգի Գելաշվիլին, Mitsubishi Evolution 2-ով,
Նրա մրցակիցն է Թելման Սիզայևին, Mitsubishi Evolution 10-ով։ Վերջինիս մեկնարկային համարն է D1։ Այս ավտոմեքենաները երևում է բավական լուրջ պատրաստություն են անցել։ Արշավորդները նետվում են առաջ, և Գյորգի Գելաշվիլին զգալի առավելությամբ հատում է վերջնագիծը։ Մեկնարկի մոտ հաջորդ զույգն է՝ Գյորգի Աբուլաձե համար D8 և Նիկո Միկելաձե համար D18։ Երկուսն էլ վարում են Mitsubishi Evo 4։ Ուժերը գրեթե հավասար են, սակայն քիչ առավելությամբ վերջնագիծը հատում է Գյորգի Աբուլաձեն։ Երկրորդ անգամ են մեկնարկում Գյորգի Գելաշվիլին ու Թելման Սիզայևին։ Այս մրցելույթում նույնպես հաջողությունը Գելաշվիլու կողմն է։ Մեկնարկի մոտ կրկին Գյորգի Աբուլաձե, Նիկո Միկելաձե զույգն է։ Նորից հավասար մեկնարկ, և նորից Գյորգի Աբուլաձեն առաջինն է։ Եզրափակիչ մրցելույթները տեղի կունենան Գյորգի Գելաշվիլու և Գյորգի Աբուլաձեի միջև, բայց մինչ այդ որոշվում է երրորդ մրցանակակիրը։ Մեկնարկում են Թելման Սիզայևին ու Նիկո Միկելաձեն։ Հենց առաջին մետրերից Նիկո Միկելաձեն առաջ է անցնում և առաջինը հատում վերջնագիծը։ Վերջին մրցելույթներն են, որոնց արդյունքում կորոշվի հաղթողը՝ Գյորգի Գելաշվիլին և Գյորգի Աբուլաձե։ Կարծում եմ, Գելաշվիլին շանս չի թողնի Աբուլաձեին, քանի որ նրա առավելությունն ակնհայտ է հենց առաջին հայացքից։ Մեկնարկ։ Բավական մեծ առավելությամբ հաղթում է և D10-ում հաղթող է ճանաչվում Գյորգի Գելաշվիլին, համապատասխանաբար Գյորգի Աբուլաձեն երկրորդ տեղում է։ Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա ռեպորտաժը Ռուստավի ավտոմրցուղից։ Հույս ունեմ հայ մարզիկները չեն ընկճվի այս անհաջողություններից և առաջիկա մրցություններին կմասնակցեն առավել պատրաստված։ Իսկ A-դասի եզրափակիչ հատվածում տեղի ունեցած միջադեպը ցույց է տալիս, որ մեր մարզիկները իրավունք չունեն սպասելու երկրորդ կամ երրորդ մրցանակի։ Նրանք կարող են վաստակել միայն առաջին մրցանակ և վերջ։ Հրաժեշտ ենք տալիս ձեզ։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Պարզապես հիշեցնեմ, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել www.autodrive.am կայքում։ Առայժմ։ Հաղորդման հովանավորն է Նակոիլ ընկերությունն իջ Մոթուլ ապրանքանիշով։ Հաղորդման հովանավորն է AD Motors ընկերությունն իր գերմանական բարձրորակ ավտոպահեստամասերով։ Հանդիսանալով Հայաստանում բարձրորակ ավտոպահեստամասերի պաշտոնական ներկայացուցիչ, առաջարկում է Սաքս, Լենֆորդեր, ԶԹ Պարս, ԱՏԵ, Հելլապագիտ, Բերբուրգ և այլ հայտնի բրենդները։ Առաջարկում ենք ինչպես տեղ սպասարկման կենտրոններին, այնպես էլ անհատներին։ Ավտոպահեստամասեր գերմանական բոլոր ավտոմեքենաների համար, գործում է մեծ ածախ և մանրածախ վաճառք։ AD Motors